جنجل چیلینی باید فکر کن چیلینی خیختلان کام جررو آنگانی لیه ایجل بوترون کانزی این کسم هوره گلاکو چیلینی تزگیر شغل اسمتو چیلینی کغل لویسس شغل شد کیمتنی آنکان ماه آینایگین ورون این لویس نسنون گتانی Հակածարևից կարված մաշիկներ, շողեր նարևի իպրև նիզագներ, ռուսկին ինչ է որ, զուտ ռոտնահետքեր, անցածը սուղին, ոսկու շղթաներ։ Չի լինի ջնջել հետ կատայս կյանքում, թե շղթաներդ ոսկուց են հյուսում։ Բարև գարոն, մոտ տարի համպուշտան տեսեք, կարնան ինչպես է իրենով անում ես պեղծանիկը։ Այս պեղնը հանդեց տիկին է, որին ես արևդուր աղջիկ եմ ասում։ Շեք արևի հմայքով տարված աշեք աղջկա թե հոգու, թե ստեղծագործական ներկապնակում ոսկե հանդերց դեղինն է, ոսկեղենը, ոսկին, արևայինը, արևհուրը, բոսորը և այդպես ապրելով արևի գույներով, արևահար կարոտներով մի օր նա որոշեց իր էությունը փնտրել արևի շողերի մեջ և ծնվեց էությունն իմ բանաստեղծությունների շողովածուն։ Երկու զավակ, բայց այս գրքերը Արմենուհի Դարչինյանի երկրորդ և երորդ զավակներն են։ Նա ունի մի հրաշք դուստր, Թագուհի Կոստումյան, որը նկարիչ է և կազմի, երկու գրքերի կազմը ձևավորել է հենց ինքը իր դուստրը, Թագուհի Կոստումյան։ Վիլյամի հետ պայմանավորվել էինք, որ շնոր համդես պտանենք մշակութի ֆոնդում, այդպսի մի ծրագիր կար, ամեն ինչ խանգարել է, և երկրորդ գիրքը հանդեջապես հրատարակվեց մի քիչ ինձ համար կազմակերպչական առումով ավելի պասի դեր եմ ունեցել, և հիմա այսօր մի քիչ բան եմ զգում ինձ, ծրագրին շատ լավ տեղյակ չեմ, բայց շնորհավորում եմ Արմենեին, Արմենում շնորհավորում եմ բոլորիս, նախ բոլորի շնորհավորում եմ գարնանային ես օրերի համար ենքան ցավ, կսկից, դառնություն տեսանք, որ բավական էր ծմերվա վերջեր, որերը տա կարևոտ օրեր էին, հետո նորից մարդի մեկին ձյուն եկավ, այսինքն մեր ազգի համար մեր բնությունն է մի տեսակ, իր տարօրինակություններով մի օր արև, մի օր ցուրտ, այսպես հակասական մի բնավորություն ունի, բնական, և համակարծիք կլինեք, եթե ասեմ, իսկապես հենց պահն է Արսեն Համբարյանի երգի, համեցեք Արսեն Համբարյան։ Կրքերից շարունակություն, ստեղծագործությամբ շարունակություն, որ այն ուզմունքները, այն սերը, այն զգացումները, այն աղթանքները, որ դրում ես կրքերից մեջ, թող հասկանելի լինի, թող իրականանան։ Ես ճիշտ երկու երկը երգեմ, առաջինը էլի կարելի հաղթական համարել, բայց մի քիչ ուրիշ պատմություն ունի։ Մեր իր անգին մայր, այս մեր 16 թվի դեպքերից հետո ապրիլյանից մի լավ տղա կար, որը զոհվեց այնտեղ, Բագրատ Ալեքսանյան, բանաստեղծումներ էր գրում այդ տղան, ես բանաստեղծումները երբ ուղարկում է նամակի ձևով մայրիկին, դրանց մեջ նաև դրել էր մի բանաստեղծում, որը պարզվում է մի ուրիշն էր 90-ականներին ուրիշ զոհված ազատամարտիկ էր գրել իր մայրիկին, բայց դե մայրը, որ կարդացել էր, իմացել էր, դա էլ է իր տղայի բանաստեղծումը, և երբ բան եղավ, ասեց, որ երգ նվիրենք Բագրատին, ես լասինք ավելավա իր բանաստեղծումները թուր, ես դրանով երգ գրեմ, որպեսի
երախո ոչ միայն իրան փառաբանի, այլ իր ստեղծագործությունը սկսի ավելի լսվել։ Թարսի պես ընտրեցի այդ բանաստեղծությունը, որը գրել էր Էմյուս տղեն։ Հա, հա, հետո որ արդեն դա իրենք էլ կազմակերպեցի, ինձ այնագրեցի, բան, հետո միամից գտա այդ բանաստեղծությունը, ասեցի, ախր, այս բանաստեղծության հեղինակը էր հնարավոր է 90-ականներին, որ գրել է։ Մի խոսքով ունեց ստացվեց, գացի, որ իրանք էլ անհարմար վիճակի մեջ հայտնվեցին, ես իր բանաստեղծություններից ոգեշնչված, իր տողերը ինչ-որտեղ օգտագործելով մի նոր բան գրեցի, ներիրանգին մայր, որ այդ շատ երկին հենց շատ լավ բռնում էր, ու այդպես, բայց մեր մեջ ասած, այդ բանաստեղծությունը համարեն Բագրատ Ալեքսանյանինը և ընդհանրապես բոլոր են երեխեքին, ովքեր որ իրենց կյանքը տվել են հայրենիքին, ու պատկերացնենք, թե այնտեղից նամակ են ուղարկում իրենց մայրերին, իրենց հայրերին, ներիրանգին մայր։ Հայաստանի աշխատավորի ամսագրում, որպես գրականության արվեստի բաժնի վարիչ,
Եվ իթիվս շատ այլ բաների, որ մենք պլանավորում ենք, կա նաև ամսա յուրաքանչյուր համարում մեկ էջ ստեղծագործում են մեր ընթերցողները վերնագրով, բայց դիմում էին շատ շատ մարդիկ, որ ում հոգին փորփրես բանաստեղծություն է գրում, ու բոլորը բերում էին մտածելով, որ իրենց գրածները շատ բարձրաժեք ստեղծագործություններ էին, բնականաբար պիտի ընտրենք մեկին, երկուսին, հաճախ նաև գլխավոր խմբագրի համակրանքը նկատի ունենալով. Բայց կար մի բան, ես պետք է մերժեի բոլորին, որովհետև գլխավոր խմբագիրը չպետք է մերժեր և իր վրա վերցնել այդ ամբողջ դժգոհությունը. Եվ հիմա, որ հիշեցի, լավ պահերը ասեմ, մեկը, որ այսօր գրողների միության անդամ է, իր առաջին գիրքը վերեց և ասեց Ասպրամ, շնորհավորում եմ, սա քո գիրքն է, այսինքն կար երախտագիտությունը. Եվ երկրորդը, որ ես Ջավախքից մի սերունդ եկավ այդ տարիներին, Սիլվա Սիփանուհի, Գուրի Եթեր, Հակոբ Ավետիսյան, որոնք դեր ոչ մի տող չէին տպագրվել և աշխատավորուհին, ես շատ ճանացի, այո, նաև կարող եմ ասել, կիսով չապ գրեցի, հաճախ քննադատեցի, երբեմն նեղացած գնացին, բայց աշխատավորուհին նրանք ճանապարհվեց, որից հետո նրանք ուրիշ մի դուրս եկան ավելի մի լայն տիրույթ. Նաև կան տխուլը զավեշտալի պահեր խմբագրի աշխատանքում, ինձ հրավիրեցին Ջավախ գրական խմբակի պարապմունքին. Գնացի, ես ղեկավարի ազգանունը չեմ տա, թե եվ շատ ժամանակի է, մի բան ստրծենք, պիտի ճանաս դրա վրա, բայց եթե հիմքում ոչինչ չկա, կճանաս ու ինքը քեզնից դժգոհ կմնաս. Մի խոսքով ես Արմենիայից գոհ եք, չէ ճիշտ ասել, ճիշտ ժամանակին էր, մեկը իրավունքունի խոսելու եմ ես եմ, եմ Ջավախքսոս կողմից ինչ-որ եք անդրակեցով սխալ եմ ես լերում եմ, ես Ջավախքսի, ես Ջավախքսի, բանաստեղծություն գրողը, գիտեմ, ես նորը գիտեմ, հիմա եմ նույնը շարնակում է, ենպես որ արիք շտպիք, Վերադառնանք Արմենովուն, շնորհավորում եմ գրքերի ծնունդը, հիացած եմ իր համառությամբ, դա ձգտումը հասնելու ինչ-որ մի բանի, դա շատ գրոհջունելի է և ամեն մեկին չի տրված, և անշուշտ պիտի ասեմ, որ ճանապարհունի անցնելու, ասել եմ իրեն, թե ինչ ճանապարհ պիտի անցնի, որպեսզի այդ հյուրեղանալու պահը իրեն մոտ լինի շատ բնականում և սքանչելի։ Շնորհավորում եմ սիրելիս։ Թեպետ դաշուբական տարասով եմ, առազազար տաստանուշ եմ եկել որպես, բայց չէի կարող բանասել լինելով չանդրադառնալ որոշ հարցադրումների։ Թեպետ չէի ուզի ասել Արմենուհին, իվերջո ում գեղագիտական հետևորդների, գեղագիտական սկզբունքների հետևորդն է, կամ ավանդական, ինչ ուղությանն է կացուցիչ, գրական որ ավանդների շարունակողն է ու գրողը, կամ հանգերքու է թե ազատ բանաստեղծության ճատակով։ Համենայն դեպս մի բանկա, որ բոլորիս կարծում եմ համար հասկանալի է, արվեստի բոլոր ճյուղերում կա այսպես կոչված մոլագարության հասնող մոլուցք ու մոլագանդություն, կա դա նաև բանաստեղծական աշխարում։ Նա չի ձգտում ինչ-որ բան ապացուցել, ինչ-որ բանով զարմացնել, հենց այնպես գրում է, հենց այնպես գրում է, դա մի առումով լավ է, մի առումով ես գալիս եմ կիսելու Մեծարգու Արև Շատ Ավակյանի կարծիքը, այլ կերպ կարուցեցի նաղադարձուն, ես նույն կարծիքին եմ, որովհետև ինչ կան էլ գեղեցիկ է դեղինը, դեղինը, ծանկացած կտավի մեջ էր, նկարիչնից առատ չգնեմ, ծանկացած ստեղծագործության մեջ արվեստի ծանկացած ժանրում, կա առաջնային, կա երկրորդական, բայց այդ առաջնային անգամ պիտի գնա, տարալուցվի, ձուլվի, այդ դեղինը մի օր ծանկանում եմ,
համերանգության մեջ սարալուծվի ու ծուլվի այդ բեղինը Ալմենուի Դարչինյան։ Ցանկանում եմ, որ ներքին միասնությունը ձևի բովանդակության ընդհանրություն դու միշտ աչքի առաջ ունենաս և շատ լավ է իմ աղստերի նման գարնանը բերել քար ու քրեջ են էփող գինու նման մեր բարբարով աչաջրիս, ասում ենք պիլը տակին է, են կապնել է եսին։ Գա այն ժամանակը, որ ինքդ քո ձեռամբ այդ կապը քաշեց այդ բանաստեղծության, պիլը շպրտեց, այդ քարու քրեջից ազատվեց, խոսքը չի գնում հանճարեղ են ազատության մասին, որը հատուկ է Փարաջանը։ Խնդրեմ, Աշոտ Աստղանուշ, իմ յարը սոխակե հեղինակի կատարմամբ, նվագակցում է հանրային ռադիոյի Սայաթ Նովա աշովական երգի վաստակավոր անսամբլը, գեղարվեստական ղեկավար, հանրապետության ժողովրդական արտիստ Թովմաս Պողոսյան։ Սահակյանի անվան կենտրոնական գրադարանը իմ սիրած մշակութային ոճախներից է, որտեղ մենք հաճախ նաև միջոցառումներ են կազմակերպում։ Բնականաբար այստեղ գրքի, գրականության, մշակույթի նվիրյալներն են հավաքում, և այսօր էլ գրքի շնորհանդեսի օր է և գրքի միջազգային օրն է։ Ես շնորհավորեցի ներկայացնող մեր գրողներին, շատ եմ կարևորում այդ գրականության միջոցով ազգերի բարեկամության, մշակութային համագործակցության այդ աշխատանքը, որ տարբեր է ու տարվում է աշխարհում, և ես ինքս տարիներ շարունակ աշխատելով ավարի աշխատում, գարուն ամսագրում, հետագայում ազգային հեռուստատեսություն, գրականության, ուրեմն մշակույթի գծով բազմաթիվ ուրիշ ազգերի ներկայացուցիչներին հրավիրել եմ, Երևանում կազմակերպել եմ պոեզիայի միջազգային փառատոն, և աշխատել եմ, որ ինքս, որ թարգմանչած
օրը դառնա թարգմանչած տոն։ Ավանգարդում է առաջարկությունը ինքս եմ արել և բախտ եմ ունեցել Մոսկվայում, Կիևում, Վիլնուսում, Տալինում, Փարիզում, Ամերիկայում, Նյու Յորքում շփվելու, հանդիպելու աշխարհի շատ գրողների հետ, մասնակցել միջազգային պոեզիայի փառատոներին, սիմպոզիումներին, և ինքս նաև թարգմանություններ եմ արել և փորձել եմ հայ գրականության, հայ մշակույթի այսպես լույսը հասցնել նաև ուրիշ ընթերցողների և նրանց հրավիրել Հայաստան, Երևան և շատ կարևոր է այդ համագործակցությունը, որովհետև երբ որ ասում ենք միջազգային օր, ամեն մարդ իր համար գրում է, չէ՞, ամեն մարդ իր համար ստեղծագործում է, բայց այնուամենայնիվ աշխարհում հայտնի շատ օրերի հետ ուրախ եմ, որ կա նաև այսպես ասած այս միջազգային օրը, գրողների միջազգային օրը, և Հայաստանը դարեր շարունակ այդ համագործակցությունը անուղղակի կատարել է, չմտածելով, որ օրերից մի օր այդ գործը կարող է դառնալ միջազգային։ Մեր նախնիները, Մաշտոցը թարգմանչած, ասենք, մեր թարգմանեցին Աստվածաշունչը, բայց նաև այդ իրենց ժամանակի, ուրեմն, գիտելիքների համար, նաև թվաբանության համար, նաև հազար ու մի ձևերով փորձել են համագործակցել օտար երկրների, հարևան երկրների մշակույթին, և այդ բոլորը կապում է գրի հետ, նկարչության հետ, գրականության հետ, որովհետև գրողը ինքը նաև իր մեջ ամփոփում է նաև մյուս արվեստների, այսպես հավաքականությունը։ Այնպես որ շնորհավորում եմ ձեզ բոլորիս գրողների միջազգային օրը։ Շնորհակալություն։ Ձեր երկրորդ գրքի շնորհանդեսն է և այսօր գրողների գրգրականության միջազգային օրն է, գրքի օրն է։ Ինչ ստացողություն է։ Նախ ուզում եմ գրողների միջազգային օրվարդով շնորհավորել բոլոր գրողներին։ Ես գրիչը զենք եմ համարում բոլոր ժամանակներին, բոլոր կարաշրջաններին, անջինչ և անպարտելի զենք։ Զգացողությունները բնականաբար բազմաբնույթ են, բազմաշերտ տարաերանգ, բայց այսօր այսպես ասած գեղագիտական հատուկ են վայելում։ Մենք այս պահին Հայաստան աշխարհասեքի մեջ են, մենք այս հայտնի այսպես ասած ոչ ցանկալի իրավիճակում հայտնվելով քաղաքական, աշխարհաքաղաքական հոլովույթներում ենք հայտնվել մեր Հայաստան աշխարհում, չնայած որ երկեսուք է ապրում, բայց մեր հայ ազգի մեջ կա այն անջինջ գենը ստեղծագործողի այն վառ արևշովը, որ այսօրվա իսկ ծանր օրերում կարողանում է դրսևորել իրան մյուս կողմից, արևշող փայլուն կողմից, կյանքի ապրումի ձգտումը լուսավորելու և լույս տալու կողմից, այսինքն որպես ստեղծագործող ազգ աստվածահաճույք մենք կարողանում ենք նույնիսկ մռայլ օրերին արևի շող ունենալ ու ջերմացնել մարդկանց։ Ուրեմն ինչ կարող եմ ասել իմ պոեզիայի մասին ընդհանրապես, այսպես ասեմ, ես ինձ գրող կամ բանաստեղ չեմ համարի, ես ուղղակի անհատ եմ, որը ինչպես և բոլորը ունի իր անհատական զգայական աշխարհ, չկրկնվող զգայական աշխարհ, աներևույթ անտեսանելի։ Իսկ ասելիքը, դա ես մասնագիտությամբ տնտեսագետ կիբեռնետիկ եմ, երկրորդ մասնագիտություն սիրահարգել, ես գրականագետ չեմ, ես բանասեր չեմ, բայց ասելիքներով մարդ եմ, ինչը ասելիքը, ասելիքը իմ տրամաբանությամբ տրանսֆորմացված էներգիա է, որը ըստ բնության օրենքի այդ էներգիան պետք է տալ երկ ընթացք, հակառակ դեպքում բնության օրենքով պայթյուն կլինի։ Դրա համար եկել է հասել պահ, երբ որ այդ ելքը տվել ենք, թե դրանից ինչ է ստացել, ինչ ենք ստացել, կամ ով ինչպես կկարդա, կգնահատի, կհասկանա, կամ սերունդներին դա ինչ առնչություն կթողնի պտանի, կամ նշանակալի, դա թողնենք ժամանակի ու սերունդների դատին։
Իսկ ինչ է պոեզիան։ Պոեզիան դելից սա ին մտորունելը, սա ին հատական նրկելը, պոեզիան ին պարձիքով սա բացահայտված ապրումային գիտություն է, ապրումային գիտություն է, շշտում է, որպետոք մարդու ապրումները անտեսանելի է, որը պետք է վերծանել ինչ-որ ուրի կերպ։ Իսկ տվյալ դեպքում բանաստեղծել, նորից ըստ իմ տեսակետի բանաստեղծելը հույզերի վերարտադրման արվեստ է բառամթերքի բառի բանի միջոցով ստեղծել բանաստեղծություն, կառուցել բանաստեղծություն, ցանկացած արվեստի գործ ապրումային է, առանց ապրումի չկա մտքի թռիչք, առանց ապրումի չեն չի ծնվում ոչինչ, ամեն գիտություն, ամեն արվեստ ծնվում է ապրումներից։ Իսկ ծնունդը բնության մեջ գիտականորեն ապացուցված է, որ նա բնության մեջ փող ազդեցության հետևանք է, ցանկացած բնագավառում, ցանկացած կտրվածքով, ցանկացած ծնունդ փող ազդեցության հետևանքի անկախ բնագավառից։ Իսկ գրականությունը, գրականությունը դա ընդամենը ժառանգություն է, թողնված այն բազմ արժեքավոր ազգի ներկայացուցիչների կամ անհատների կողմից, մտավոր մտածող մարդկանց կողմից, որոնք ունեցել են ապրումներ, զգայական աշխարհ, և դրանք ներկայացրել են մեզ մարդկությանը հայտնի բառի միջոցով, բառամթերքի միջոցով։ Ահա, այսքանը կուզեի ասել, իսկ թե այս տրանսֆորմացած էներգիան, որ մենք բառերի միջոցով ընթացք ենք տալիս, ծնվում է, ինչ է իրենից ներկայացնում, դա պարտավորեցնող ազդեցություն ունի նաև, որը հակակշռում է հիասթափեցնող կամ երջանկացնող ազդեցությանը։ Այսինքն ցանկացած բառի միջոցով արտահայտված էներգիայի հոսք ունի հակակշիռ, որը դիմացինի կամ հիասթափության է դնում, կամ երջանկության, կամ ոգեշնչման։ Եվ այստեղից սկսում են արդեն փոխհարաբերությունը, մարդկային հոգեապրումները, երջանկությունը պահում, շատ ավելի կարևոր է, քան ֆիզիկական։ Այսինքն այս շեշտը դնում է մարդու հոգևոր, հոգևարք, հոգևոր աշխարհի վրա։ Իսկ գրողները, մտավորականները, խորին հայկոքները նրանց, իդեմս գրողներության նախագահ Էդվարդ Մելիտոնյանի, Հայաստանի Հանրապետության մշակույթի ֆոնդի նախագահ Արիֆ Շատավայանը, որը իմ գրական աշխարհում, գրական աշխարհում հայն է եղել, նրա խորհուրդներով, նրա ուղղությամբ ես անցել եմ այդ ճանապարհը, անցնում եմ, որքան կարողանում եմ, որքան ստացվում է, և այսօր մենք ունենք արդյունքում այս օրը, այս գեղեցիկ օրը, ինչ որ ունենք, շնորհակալություն բոլոր գրողներին, շնորհակալություն բոլոր ներկաներին, շնորհակալություն գրադարանի անձնակազմի, Եկին Հասնիկ Կարապետյանի գլխավորությամբ այս գեղեցիկ օրը ձևավորելու ես մեզ մատուցելու համար։ Մենք Thank you.